Մենք այս աշխարհի մեջ չենք հագենալու, սիրելիներ։ Հարստություն, ինչքան էլ հարստանանք, երբ որ ասենք մեզ այսքան գումար եթե լինի, ամսական այսքան աշխատավարձ ստանանք, մենք լավ կապրենք, չկա այդպիսի բան։ Այդքան գումարը լինի, դու էլի նորից ես փնտրելու ավելի բարձր ունենալը, որովհետև ամեն անգամ ցանկությունը, ամեն անգամ ավելին ունենալը քեզ ձգտում է ավելինով մեղքի մեջ հայտնվելու։ Հուդան, երբ որ Հիսուսի համար 30 արծաթը վերցրեց, նա այդ 30 արծաթի կարիքը չուներ։ Իր գանձանակը, որ իր կողքը կախված էր, նրա մեջ 100 անգամ ավելին կար։ Բայց ինքը ուզեց մի փոքր էլ վերցնել, ոչինչ նշանակող գումար, որ ոչինչ չէր տար իրեն, բայց ուզեց վերցնել, ու ընկավ ամենամեծ մեղքի մեջ, ուրացավ եւ Տիրոջը մատնեց։ Դավաճան դարձավ։ Այնպես էլ աշխարհը քեզ կտա այդ ամեն բանը։ Քեզ ամեն օր կառաջարկեն, որ այսինչ բաները կունենաս, բայց դու պիտի դավաճանես Քրիստոսին։ Դու այս ջուրը խմիր, սա էլ է հագեցնող, սա էլ է զովացնում, սա էլ քեզ օգտակար կլինի, բայց Քրիստոսից պիտի հեռանաս։ Դրա համար Հիսուս ասում է. «Ինձ մոտ եկեք, այլ տեղերում մի փնտրեք»։ Այսօր մենք քրիստոնյա ենք, ես չեմ չափազանցնում։